ժամանակ ես երազել եմ դառնալ մաթեմատիկոս, բայց մեր ֆիզիկայի ուսուցիչը ինձ ուղղորդեց, ասեց ավելի լավ կլինի ֆիզիկայի գծով շարունակես։ Այնպես որ ես ինձ համարում եմ եւ ֆիզիկ եւ մաթեմատիկոս։ Այնպես որ կարծում եմ սխալ չեմ ընտրել իմ մասնագիտական ուղղությունը դասավանդել եմ եւ մաթեմատիկա եւ ֆիզիկա դպրոցներում, նույնիսկ նախապատրաստական դասընթացներում Պոլիտեխնիկական ինստիտուտի։ Ես դասավանդում եմ մաթեմատիկա եւ ոչ ոք չէր պատկերացնում, որ ես մասնագիտությամբ ֆիզիկոս եմ։ Այնպես որ ես ինձ եւ ֆիզիկոս եմ համարում եւ մաթեմատիկոս։ Ֆիզիկոսները նաեւ կատակել գիտեն։ Ֆիզիկոսները նաեւ ընդհանուր հասարակագիտական առարկաներից են տեղյակ եւ լավ ծանոթ են։ Օրինակ ես սիրում եմ պատմություն։ Ժամանակին անգիր կարող է ասել եւ եվրոպական եւ ասիական մի շարք դինաստիաների արքաների անունը հերթականությամբ ըստ թագավորման ժամանակների։ Բնականաբար անգիր գիտեի նաև հայ թագավորների թագադրման տարիները, այնպես որ ես շատ սիրել եմ հայոց պատմությունը։ Իմ ամենասիրած պատմաբաններից ով հայոց պատմությամբ է զբաղվել եւ գրել ես երադասում Լեոին։ Իմ կարծիքով Լեոն է։ Իմ ամենասիրածը համենայնպես հանդիսանում է Լեոն։ Ես ռուս-հայկական համալսարան եմ հայտնվել Պոլիտեխնիկական ինստիտուտի, դասավանդում էի այնտեղ ֆիզիկա։ Իմ ընկերներն էին Էդվարդ Մուշեղազարյանը, Հայկ Սարգսյանը, իրենք եկան դասավանդելու հայ-ռուսական համալսարանում, ինձ այնուհետև հրավիրեցին այստեղ եւս դասավանդելու։ Այնպես որ ես երկարամյա դասախոսներից եմ հայ-ռուսական համալսարանի 9 թվականից։ Ես հմայված եմ եղել հայ-ռուսական համալսարանով, դրա համար մինչև այժմ ես այստեղ եմ աշխատում։ Դասավանդել եմ նաև այստեղ գործող դպրոցում։ Ինքը միայն դասավանդում եմ ուսանողներին, իմ եւ դասախոսները եւ խնդիրների լուծման մեթոդները չեն համընկնում տարիների ընթացքում մի որևէ տարվա դասավանդման մեթոդիկան չի համընկնում հաջորդ տարվա դասավանդման մեթոդիկային։ Անընդհատ սիրում եմ փոփոխությունը իմ բնագավառում։ Իմ աշխատանքները հիմնականում այստեղ տպագրվել են բնագետ հանդես գոյություն ունեն, կրթությունը եւ գիտությունը Արցախում հանդես գոյություն ունեն։ Ես հանդիսանում եի բնագետի պատասխանատու քարտուղարը, ամեն համարում ունեմ գոնե մեկ հոդված։ Հիմնականում բնականաբար հոդվածները վերաբերում են ֆիզիկային, դասավանդման մեթոդների վերաբերող հոդվածներից են։ Բոլորը գիտեն, որ մաթեմատիկան ինչ կիրառություն ունի ֆիզիկայում։ Երկու իմաստ իրեն չի կարող այստեղ։ Բայց գոնե Հայաստանում դեռևս շատերը չգիտեն, որ ֆիզիկան նույնպես կիրառություն ունի մաթեմատիկայում։ Ունեմ հոդվածներ, զեկուցումներ եմ կարդացել այդ մասին ֆիզմա դպրոցի կազմակերպած գիտաժողովներում, ինչպես ֆիզիկական օրենքների օգնությամբ ապացուցել, ասենք, երկրաչափական որևէ թեորեմ։ Դա Հայաստանում առաջին անգամ է, ես ուրախ եմ այդ պատճառով, որ առաջինը ես եմ այդ միտքը արտահայտել, ինձ հասկացողներ եղան, Օնիկ անունով մաթեմատիկոս կա, որ աշխատում էր ուսուցիչների կատարելագործման ինստիտուտում էր, մաթեմատիկայի բաժնում էր, ինքը շատ հավանություն տվեց, երևի այն եզակի դեմքներ, որը դուր եկավ այս մեթոդը ֆիզիկայի կիրառման մաթեմատիկական թեորեմներ ապացուցելը։ Ես շատ զգացված եմ Օնիկից, հատնում եմ իր շնորհակալությունը, չնայած այժմ չկա։ Ռուս-հայկական համալսարանում դասավանդման պրոցեսը ազդում է նաև ինձ վրա,
Այդ է պատճառը, որ ես ամեն տարի փոխում եմ իմ դասավանդման մեթոդները, ավելի լավացնում եմ, դասում եմ այնպեսին, որ ինքս հիանամ իմ դասավանդումից, առաջին հերթին։ Ժամանակակից մեթոդիկայով դասավանդում, լրիվ նոր 21-րդ դարին համահունչ դասավանդման process։ Ցանկանում եմ, որ մեր համալսարանն ավարտած ուսանողները ավելի լավ տիրապետեն այն գիտելիքներին, որոնք մատուցում ենք մենք դասախոսներ իրենց։ Ցանկանում եմ, որ մեր համալսարանը լինի ել ավելի լավը, քան էր։